از تامار 57 Ներդրել ենք տարին դասական համայնքով ամփոփելու անվանդույթ, որը ընդունված է շատ երկրներում։ Դեկտեմբերի 31-ին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը Լեփլեցուն դահլիճում հանդես եկավ տոնական համերգով։ Տոնական օրերին փոքրերի, մեծահասակների եւ ընտանիքով այցելելու համար կազմակերպվել է շուրջ 20 ներկայացում։ Ամանորի օրերին 25%-ով աճել են թատրոններ հաճախողների թիվը։ 2019 թվականի դեկտեմբերի 29-ից մինչև 2020 թվականի հունվարի 7-ը Հայաստանում գործող թատրոններ այցելել են 54802 մարդ, որից 51000-ը 14-ը գնել է տոմս, 3780-ը ներկայացել է հրավիրատոմսով։ Այս տոմսերի բանը ինչի ենք պահ ենք առանձնահատուկ շեշտում։ Որտեղ է ընդունված բան ա եղել։ Այսօր գիտեք երևույթ կա, նույնիսկ ամենաապահովված մարդիկ համերգների բանի համար տոմս չեն առնում, սպասում են, որ իրենց հրավիրատոմս ուղարկեն։ Ինչը պրոբլեմա առաջացնում, որովհետև մշակութային կազմակերպությունները մտածում են, որ իրանք ուրիշներին պետք ա լավություն անեն, պետությունն էլ իրանք պետք ա ֆինանսավորի։ Մենք ասում ենք, ոչ, պետությունը իհարկե ձեզ պետք ա ֆինանսավորի, սա հաջորդ կետով կանդրադառնանք։ Բայց դուք պետք ա սեփական միջոցներ գեներացնեք։ Եվ պետքա բոլոր մշակութային օջախները, կազմակերպությունները իմանան, որ այսուհետև իրենց աշխատանքը, տնորենների աշխատանքը մասնավորապես գնահատվելու է ըստ այնը, թե ինչքան տոմս ավաճառվել եւ ինչքան սեփական եկամուտ է գեներացվել։ Հաջորդ պահը, այս որ մենք նոր տարվա ամանորի նոր տրամաբանությունը ներդրում էինք, մարդիկ կային, էլի որոշել էին մեզ մեղադրել ապազգային քաղաքականության մեջ։ Ասում են, ինչպես կարելի է մարդկանց հրավիրել ամանորին թատրոն, ինչպես կարելի է ամանորին մարդկանց հրավիրել համեր կամ հրապարակ համերգի։ Չէ, որ դա ասում են, ընտանեկան տոն է և այդ տոնը պետք ա նշել հայրական օջախում։ Այնպիսի տպավորություն էր, որ այդ ասողների իշխանության տարիներին Հայաստանի 70%-ը թիֆլիզա հայ էր, այսինքն բան էր, հայրական օջախները Թիֆլիզում էին գտնվում։ Իհարկե, այս տարի էլ շատ մեր հայրենակիցներ գնացել են Վրաստանում նշելու, մենք նորմալ Հայաստանի քաղաքացիները ունեն ազատ տեղաշարժի իրավունք և որտեղ կա ուզում են, ընդեղ էլ կարող են նշել, բայց մենք ուզում ենք Վրաստանի, Միացյալ Էմիրությունների և Իտալիայի, մյուս երկրների նման Հայաստանի Հանրապետությունը նույնպես գրավիչ դարձնել ամանորը նշելու համար։ Եվ ես ուրախ եմ, ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել, որ Սփյուռքի մեր բազմաթիվ հայրենակիցներ, հազարավոր հայրենակիցներ արձագանքեցին իմ կոչին և Երևանում եկան ամանորը նշելու, հույս ունեմ, որ գոհ են մնացել։ Եվ այստեղ պաշտոնական վիճակագրության անհրաժեշտություն չունեմ, որովհետև դեկտեմբերի 31-ին ես Երևանի փոքր կենտրոնում շրջում էի և բոլոր տեղերից լսվում էր արևմտահայերեն խոսք և բազմաթիվ մարդկանց հետ եմ անջամ շփվել, սրճարաններում ներկաների 70-80%-ը սփյուռքահայեր էին։